Սիրելի ժողովուրդ, ուրեմն թեման, որ մենք քննարկում ենք եւ առաջիկայում կքննարկենք, ինքը ծավալուն թեմա է, շատ ծավալուն թեմա է եւ այդ թեմայի մասին մի կտորով խոսել պարզապես հնարավոր չէ։ Եվ ես նաեւ հետևելով հանրային քննարկումներին հատ-հատ կարձագանքեմ բոլոր հարցերին։ Նախ ես տեսնում եմ, որ կա որոշակի հանրային քննարկում, թե ինչու ստորագրվող հայտարարության մասին չի եղել նախապես հանրային տեղեկացում։ Դրա համար կա շատ կոնկրետ պատճառ։ Առաջինը, ես ինքս եմ ընդունել, որ այդ հայտարարության բովանդակությունը այնքան լավը չէ մեզ համար։ Եվ պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ, երբ այդ բովանդակությունը ներկայացվում է եւ արդյունքում ինչ-ինչ պատճառներով չի ստորագրվում։ Դա շատ բացասական հետևանք կունենար մեր մարտունակության վրա։ Այսինքն, այս վատ բովանդակության նեգատիվը, եթե այն պարագայում, եթե դա չստորագրվեր եւ օրինակ ռազմական գործողությունները դադարեցնելու որոշում չկայացվեր արդյունքում, այսինքն կստացվեր, որ խոսվել է մի բովանդակության մասին, որը ոչ մի ինքը գոնե ռազմական գործողությունների դադարեցման արդյունքի չի բերել, բայց ինքը մարտունակության նվազման է բերել։ Մյուս պատճառը կա, էլի, որը նույն համատեքստի մեջ է, որ երբ որ հանրությանը ներկայացնում ես այդ բովանդակությունը, պետք է բացատրես նաև, թե ինչու ես այդպիսի բան անում։ Երբ որ դա անում ես մարտական գործողություններին զուգընթաց, դրանով նաև հակառակորդի համար բացահայտում ես որոշակի թույլ տեղերը։ Եվ եթե հանկարծ չի ստորագրվում կամ հակառակորդը քո թույլ տեղերը իմանալով, ավելի լավ իմանալով, ինքը առավելություն է ստանում։ Եվ դա նաև ինչ-որ առումով ազդում է հետագա պրոցեսների եւ ընդհանրապես պաշտպանունակության եւ մարտունակության վրա։ Ես ուզում եմ մի այսպիսի, բայց հիմա ես ուզում եմ խոսել այդ թեմաների մասին, թե նախ ինչու եմ ես կայացրել այսպիսի որոշում։ Ես իմ նախորդ տեքստում ասացի, որ այսպիսի որոշում կայացրել եմ այն բանից հետո, երբ որ ըստ էության բանակը շարունակաբար պնդել է նման քայլի գնալու անհրաժեշտությունը։ Այսինքն պատկերացնում եք, չէ, երբ որ բանակը ասում է, որ պետք է կանգնել, որովհետև մենք ունենք որոշակի խնդիրներ, որոնց լուծման հեռանկարը կամ չի երևում, կամ այդ խնդիրները լուծելու ռեսուրսը սպառված է, կամ այդ խնդիրների չլուծման կամ այդ խնդիրների գոյության արդյունքում մենք ունենք որոշակի խնդիրներ։ Օրինակ, մենք բախվել ենք այնպիսի տարօրինակ դեպքերի, որ օրինակ զինված ուժերի զորամասը գունդը պետք է մարտական նպատակով տեղափոխվի, բայց այդ գնդի դռները տվյալ բնակավայրի
բնակիչներ փակում են զորամասի դռները, շրջափակում են դռները, մեքենաները եւ թույլ չեն տալիս, որ զորամասից մեքենաները դուրս գան։ Մենք ունեցել ենք այսպիսի, ես չեմ հաշվել, բայց տասնյակին մոտիկ դեպքեր։ Եվ որի արդյունքում մենք ունենում ենք առաջնագիծ զինվորին գունդը տեխնիկան առաջնագիծ հասնելու խնդիր։ Իհարկե շատ դեպքերում արվել է շատ կոշտ միջամտություններ են արվել, որոշ դեպքերում հնարավորություն չի եղել նման միջամտություն անելու, որովհետև էլի նույն պատճառով ոստիկանական կոնտինգենտը նույնպես գործուղված է եղել առաջնագիծ եւ դրա պատճառով երբեմն հնարավոր չի եղել նման գործողություններ իրականացնել։ Եվ սա բերել է շատ լուրջ եւ շատ ծանր հետևանքների, որի հետևանքները մենք տեսել ենք եւ իմացել ենք առաջնագծում։ Հաջորդ խնդիրը մեր զորահավաքային համակարգի խնդիրն է։ Մեր զորահավաքային համակարգը ինչպես է կառուցված, կա պրոֆեսիոնալ բանակ, այսինքն ոչ թե պրոֆեսիոնալ, այլ գործող բանակ, եւ անհրաժեշտության դեպքում իրականացվում է զորահավաք, որը կոչվում է մոբ ռեսուրս, դա այն մարդիկ են, ովքեր քաղաքացիական կյանքից զորահավաքով զորակոչվում են բանակ եւ միանում են զինված ուժերին խնդիրներ իրականացնելու համար։ Եվ փորձը ցույց է տալիս, որ քաղաքացիական կյանքից այսինքն ցույց տվեց, որ քաղաքացիական կյանքից եկած մարդիկ ցավոք սրտի այնքան էլ պատրաստ չեն ռազմական գործողությունների լիարժեք մասնակցելու եւ նրանք արագ կորցնում են մարտունակությունը եւ դա խնդիրներ է առաջացնում։ Սրա արդյունքում հիմա նաև վերջում կասեմ, թե ինչ կարգի խնդիրներ են առաջացել։ Նույնը վերաբերվում է նաև կամավորների որոշակի շերտի, որոնք էլի քաղաքացիական կյանքից իհարկե կամավոր եկել են, բայց ինչ որ պահի նրանց մոտ մարտունակության խնդիրներ են առաջանում։ Սա ի դեպ ամենևին չի նշանակում, որ այսպես կոչված մոբ ռեսուրսով եւ կամավորներով ներգրավված մարդիկ, բոլոր մարդիկ նույն վիճակում են եղել։ Մենք ունեցել ենք մոբ ռեսուրսից էլ մարդիկ, ովքեր հերոսական կռիվ են տվել, կամավորականներից էլ մարդիկ, ովքեր հերոսական կռիվ են տվել, բայց ընդհանուր առմամբ այս ոլորտում մենք տեսել ենք խնդիրներ եւ մենք բախվել ենք նաեւ որոշակիորեն դասալքության խնդրի հետ, որը ցավոք սրտի ոչ մի կերպ հնարավոր չի եղել լուծել։ Եվ ես հիմա չեմ ուզում առավել մանրամասն այս թեմային անդրադառնալ, բայց որպես նախնական ես սա շատ կարևոր եմ համարում ընդգծել։ Եվ երբ որ ներգրավված ամբողջ ռեսուրսը արդյունավետ չի եղել, դրա արդյունքում մենք ինչ խնդրեմ ենք ունեցել։ Մենք խնդրեմ ենք ունեցել հետևյալում, որ լավ կռվող զինվորները, կամավորները շատ հաճախ իրենց փոխարինող չեն ունեցել։ Ըստ էության այն մարդիկ, ովքեր լավ կռվում են, դե մարդը մի օր, 2 օր, 3 օր, 10 օր ինչ որ մի պահի պետք է իրեն հանգստանալու հնարավորություն տալ, որպեսզի ինքը վերականգնվի, հանգստանա եւ նորից վերադառնա շարք։ Բայց քանի որ ահա մենք մոբ ռեսուրսի, կամավորների եւ դասալքության, մարտունակության անկման եւ դասալքության արդյունքում ունեցել ենք խնդիրներ, առաջնագծում
եղել են մարդիկ, ովքեր մի ամիս շարունակ մնացել են եւ մի ամիս շարունակ նրանց փոխարինող, այդպես էլ հնարավոր չի եղել գտնել վերը նշված մի քանի պատճառներով։ Եվ այս ամենի արդյունքում պայմանավորվեցինք, որ սա միակ պատճառը չէ, այլ պատճառներին ես իհարկե ժամանակի ընթացքում կանդրադառնամ, ահա այս կարևոր պատճառները մեզ համար ստեղծել են բավականին լուրջ եւ չափազանց լուրջ խնդիրներ։ Այն աստիճան, որ ըստ էության մեր բանակը եւ նաեւ Արցախի հանրապետության քաղաքական ղեկավարությունը շատ հստակ խնդիր է ձևակերպել, որ պետք է ժամ առաջ, րոպե առաջ կանգնեցնել պատերազմը, հակառակ դեպքում հետևանքները կլինեն շատ ավելի ծանր։ Սա իհարկե ես արդեն ասել եմ չափազանց դժվար եւ չափազանց ծանր որոշում է եղել, որը մենք գիտենք, որ վրդովմունք պիտի առաջացնի, սա մեր վրդովմունքը նույնպես առաջացրել է, բայց ըստ էության մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ այլընտրանք ուղղակի գոյություն չուներ։ Կա նաև մի այսպիսի հարց, թե ինչու օրինակ սեպտեմբերի 27-ին նույն պայմաններով հրադադար կամ զինադադար չի կնքվել նույն պայմաններով։ Մի պարզ պատճառով սեպտեմբերի 27-ին զինադադարի պայմանները շարունակում էին մնալ նույնը։ Այսինքն, եթե մենք զինադադար ենք խնդրում, զինադադարը կարող էր բավարարվել կամ ընդունվել միայն ձեզ եւ մեզ հայտնի 7 շրջանները վերադարձնելու կամ հանձնելու պայմանով։ Իսկ մենք նման քայլի չէինք կարող գնալ, որովհետև մենք հավատում էինք, որ Արցախի պաշտպանության բանակը, հայ ժողովուրդը, մենք բոլորս կկարողանանք այնպես անել, որ ոչ թե անհրաժեշտ լինի մենք շահագրգռված լինենք հրադադարի ռեժիմի մեջ, այլ մենք կարողանանք պարտադրել հրադադար։ Ինչը սակայն ցավոք սրտի տեղի չունեցավ, այդ թվում իմ նշած պատճառների բերումով, որովհետև մենք չէինք կարող մտածել, որ տարածքներ հանձնելը հրադադարի հասնելու ճիշտ ճանապարհ է։ Բնականաբար հարց կհնչի, բայց այդ դեպքում ինչու որոշեցինք այնուամենայնիվ գնալ նման քայլի։ Շատ պարզ պատճառով, որովհետև բանակի զեկույցները լսելով եւ կարծիքը եւ գնահատականները լսելով մեզ համար ակնհայտ դարձավ, որ այսպես թե հետագա շարունակության հետևանքները լինելու են շատ ավելի ծանր եւ ինչքան էլ ծանր լինի, այս պահին պետք է ուղղակի կանգ առնել։ Որևէ ձևով ուղղակի գտնել ձևը, այո, ընդունել պայմաններ, որոնց առնվազն մի մասը
անխուսափելիորեն կբավարարվեին, ոչ թե կբավարարվեին այդ իմաստով, այլ տեղի կունենային ռազմական գործողությունների հետագա շարունակության պարագայում։ Սա է ճշմարտությունը և շատ կարևոր է նաև արձանագրել, խոսել այն մասին, թե արդյոք այս պատերազմը անխուսափելի էր և արդյոք այս պատերազմից հնարավոր չէր լինի խուսափել։ Ես ուզում եմ շատ ուղիղ ասել, որ այս պատերազմից խուսափելու կար մեկ հնարավորություն՝ 5 տարածքների հանձնում առանց Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման։ Եվ սա ըստ էության եղել է բանակցային այն ժառանգությունը, որը մեր կառավարությունը ստացել է։ Ընդ որում բանակցային գործընթացում այդ իրավիճակը այնքան երկար էր ձգվել, ես տենց գիշերվա եթերում ասացի, բայց մի քիչ տենց ավելի կոպիտ ձևերով, որտեղ բանակցային գործընթացում հստակ է եղել մի բան։ Ցավոք սրտի 94 կամ 5 թվականից սկսած բանակցային գործընթացում հստակ է եղել միայն մի բան, որ 7 շրջանները պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Այսինքն սա բանակցային գործընթացի միակ շատ հստակ ձևակերպումն է եղել, որը 94 թվականից ի վեր անընդհատ բանակցություններում ներկա է եղել։ Բոլոր հնարավոր բանակցություններում ներկա է եղել այդ դրույթը, որ 7 տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Մնացած որևէ բան որոշակի չի եղել։ Օրինակ գրված է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտում, եղել է այդպիսի քննարկում 25 տարի։ Շատ լավ, կարգավիճակի ճշգրտում ինչ է նշանակում կարգավիճակի ճշգրտում։ Ադրբեջանն էլ ասել է շատ լավ կարգավիճակի ճշգրտում, քանի որ կա նաև տարածքային ամբողջականության սկզբունքը, ուրեմն ինքնորոշման իրավունք, եթե կա ինքնորոշման իրավունք և տարածքային ամբողջականություն, ուրեմն ինքնորոշման իրավունքը պետք է տեղի ունենա տարածքային ամբողջականության շրջանակում։ Եվ այստեղ եղել են բանաձևեր, մենք ասել ենք, հայկական կողմը ասել է, չէ, մենք համաձայն չենք, Ադրբեջանը իր մեկնաբանությունն է տվել, նկատի ունեմ այս մասը բանակցությունների, ինքը անընդհատ տարընթերցումների և մեկնաբանությունների տեղիք է տվել։ Եվ մեզ բանակցային 25 տարվա ընթացքում չենք կարողացել այս թեզը, ինչ է նշանակում ազգերի ինքնորոշում, բանակցային գործընթացում ճշգրտել։ Ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ, բանակցային գործընթացում ճշգրտել։ Եվ այդ ընթացքում Ադրբեջանը ֆինանսական և ռազմական որոշակի կարողություններ ձեռք բերելով, սենց քայլ, ըստ էության սկզբից Լեռնային Ղարաբաղին ընդհանրապես դուրս են մղել բանակցային գործընթացից, հետո Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանից դուրս կարգավիճակի հարցն են դուրս դրել, բանակցային գործընթացից։ Եվ ըստ էության բանակցային գործընթացը եղել է մի բանի մասին, ոչ թե մի բանի մասին է եղել ըստ էության, այլ բանակցային գործընթացում հստակ, կոնկրետ, հասկանալի, շոշափելի, բռնելի եղել է մի բան, տարածքները պետք է վերադարձվեն Ադրբեջանին, և իմիջիայլոց բանակցային բոլոր գործընթացների
սեղանին դրված բանաստեղծային փաստաթղթերը սկսել են հետևյալին. Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի նպատակներն են. Առաջին 7 շրջանների վերադարձը Ադրբեջանի. Երկրորդ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը. Այսինքն առաջին նպատակը եղել է 7 շրջանների վերադարձը հանձնումը Ադրբեջանի. Եվ մենք անընդհատ այս բազայի վրա ենք հիմնվել. Մենք այս թեզը չենք կարողացել դարձնել մեկնաբանելի. Մինչդեռ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին նշումը կամ ազգերի ինքնորոշման մասին նշումը դարձել է տարածական, շատ մեկնաբանելի. Այսինքն բանակցությունների ընթացքում միակ բանը, որը չի վիճարկվել ու միևնույն ժամանակ եղել է առարկայական, շոշափելի, կոնկրետ, եղել է տարածքների հանձնումը Ադրբեջանի. Եվ մենք բանակցային գործընթացը ժառանգել ենք մի կետում, երբ որ այս անառարկելի դրույթը ըստ էության արդեն իսկ 25 տարի եղել է բանակցային գործընթացի առաջնահերթություն. Եվ անընդհատ խուսանավելով, այս կողմ են կողմ տանելով, ինչ-որ ձևերով հայկական կողմը այդ հարցը հետաձգել է. բայց հստակ դրված, բանակցություններում հստակ դրված գործը կարելի է ձգձգել մի տարի, կարելի է ձգձգել 5 տարի, կարելի է ձգձգել 15 տարի, կարելի է ձգձգել 20 տարի, բայց ի վերջո գալիս է պահը, երբ որ ձևավորվում է այսպիսի մի իրավիճակ, որ միջազգային հանրությունը ունի կոնսենսուս, որ քանի որ Ղարաբաղի ստատուսի ճշգրտման հարցը շատ բարդ հարց է, այսինքն շատ տարածական հարց է, եւ մենք սեղանին ունենք մի կոնկրետ հարց, որը շրջանների տարածքների հանձնումն է Ադրբեջանին, ուրեմն եկեք այդ կոնկրետ հարցը լուծենք, հետո կանցնենք մնացած հարցերին։ 2018 թվականի մայիսի դրությամբ սա եղել է կոնսենսուս համանախագահների միջև, կոնսենսուս։ Եվ արդեն իսկ 2018 թվականից առաջ, 2016 թվականին նույնիսկ, սա արդեն ծայրահեղ անհրաժեշտություն էր իրականացնելու։ 2016 թվի պատերազմը ինչի մասին էր։ Այդ պատերազմը սկսվեց, հետո կանգ առավ, կանգ առնվեց, ինչ պայմանով, հենց այդ պայմանով։ Բայց այդ փորձը արդեն այլևս թույլ չէր տա, որպեսզի պատերազմը սկսվեր կանգներ, այդ պայմանով, որ դե տեսնենք էլ ինչքան կարող ենք ձգել, որովհետև այլևս ձգելու հնարավորություն որևէ մեկը չի ուզում տալ։ Եվ պատերազմից առաջ էլ մենք փորձել ենք բանակցային այս տրամաբանությունը փոխել։ Մենք փորձել ենք չհանձնվել։ Մենք փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի բանակցային այս տրամաբանությունը փոխվի եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը կամ կարգավիճակի ճշգրտումը առնվազն գա հասնի այն որոշակիությանը,
որը ունի տարածքների հանձնման հարցը։ Եվ այս պայքարն է, որ բերել է ի վերջո պատերազմի։ Հիմա մենք արդյոք գիտեինք, որ կարող է լինել պատերազմ։ Իհարկե գիտեինք։ Արդյոք մենք պատրաստվում էինք այդ պատերազմին։ Իհարկե պատրաստվում էինք։ Եվ մենք պատրաստվում էինք Ադրբեջանի դեմ պատերազմին։ Եվ 2018 թվականի հուլիսը ցույց տվեց, որ զինված ուժերը պատրաստ են Ադրբեջանի դեմ պատերազմին։ Եվ Ադրբեջանը ինքն էլ տեսավ, որ իր զինված ուժերով ինքը չի կարող հաջողություն ունենալ այդ պատերազմում։ Եվ դրա համար տեղի ունեցավ այն, ինչի մասին բազմիցս խոսվել է։ Թուրքիան վարձկաններ ներգրավվելով եւ ինքն էլ ներգրավվելով ռազմական գործողությունների մեջ ըստ էության ստեղծեց մի վիճակ, երբ որ հայկական բանակը կռվում է միանգամից 3 ուժի նկատմամբ, 3 ուժի դեմ։ Եվ մեր բանակը կռվեց հերոսաբար, մեր զինվորները կռվեցին անձնուրաց, մեր սպաները, գեներալները հերոսության նկարագրելի օրինակներ ցույց տվեցին, բայց մենք ի վերջո եկանք այն կետին, երբ որ բանակը ըստ էության հարց դրեց քաղաքական ղեկավարության առաջ, որ պետք է այս խնդիրը րոպե առաջ լուծել, եւ նաեւ Արցախի ղեկավարությունը այդ խնդիրը դրեց, արձանագրելով, որ հակառակ դեպքում հետևանքները կլինեն շատ ավելի ծանր։ Եվ այս տանջալի իրավիճակում է, որ կայացվել է այն որոշումը, որը կայացվել է։ Ես այս պահին այսքանը կասեմ, ես էլի եմ ասում, սա իհարկե շատ ծավալուն թեմա է, որի շուրջ մենք մեկ անգամ չէ, որ պետք է խոսենք, մի հարցի չէ, որ պետք է պատասխանենք, եւ ես ուզում եմ այս խոսակցությունը լինի կտոր, որպեսզի առավել մատչելի լինի։ Իդեպ ասեմ, որ տեղեկացնեմ, կարծում եմ կարևոր տեղեկություն է, որ Արարատ Միրզոյանի նկատմամբ տեղի ունեցավ հարձակումների գործով արդեն իսկ կան ձերբակալված անձինք, իհարկե այդ հանցագործության մեջ ներգրավված ոչ բոլոր անձինք են ձերբակալված, բայց կարևոր է արձանագրել, որ ձերբակալությունները հանցագործների սկսված են։ Այսքանը, սիրելի ժողովուրդ, շնորհակալություն, որ հետևում եք, շնորհակալություն, որ դիտում եք, եւ ես կրկին Հայաստանի քաղաքացիներին կոչ եմ անում պահպանել հանդարտություն, պահպանել ռազմական դրությամբ նախատեսված իրավական ռեժիմը եւ համախմբել Հայաստանի Հանրապետության պետության շուրջ հանուն մեր պետության եւ ժողովրդի, հանուն Արցախի։ Ցավոք, մարտական գործողությունները լիարժեք չեն դադարել, դրանք շարունակվում են եւ մենք հույս ունենք, որ դրանք լիարժեք կդադարեն։ Այսքանը։ Սիրում եմ բոլորիդ։ Լավ եղեք։ Ինչքանով որ դա հնարավոր է այս ծանր պայմաններում։